Իրավական շաբաթ։ Ինչպես պայքարել ապօրինի հարստացման դեմ առաջարկվում է արդյունավետ կառուցակարգ։ Ինչպես են պատրաստվում պատասխանատվության ենթարկել կեղծ կամ թերի հայտարարագիր ներկայացրած բարձրաստիճան պաշտոնյաներին։ Ապրիլյան 4-օրյա պատերազմական գործողություններից հետո հասարակության ուշադրության կենտրոնում հայտնվեցին բանակի հիմնախնդիրները եւ դրան զուգահեռ կոռուպցիոն ռիսկերի առկայությունը Հայաստանում, պետական պաշտոնյաների ահռելի կարողությունները, ինչպես պայքարել կոռուպցիոն հանցագործությունների եւ պոտենցիալ կամ առկա ապօրինի հարստացման դեմ։ Մանրամասներ Աստղիկ Կարապետյանի ռեպորտաժում։ Վերջին օրերին հասարակությունը տարբեր հարթակներում իր դժգոհությունն է հայտնում երկրում առկա կոռուպցիոն խնդիրների եւ բավականին խիստ գնահատականներ տալիս որոշ պետական պաշտոնյաների ահռելի կարողության ակունքների վերաբերյալ։ Բազմիցս հնչում են ունեզրկման առաջարկներ։ Ես գտնում եմ, որ այս քննարկումները այսօր Հայաստանին ոչինչ չեն տա, ավելին դրանք վտանգավոր են եւ անթույլատրելի, որովհետեւ կորումպացված պաշտոնյաներից ունեցված վերցնելը կամ ունեզրկելը ապօրինի մեթոդներով նույնքան վտանգավոր է, որքան հենց կոռուպցիայի հետևանքով այդ հարստությունները դիզելը։ Մեսեջերում Կարեն Զադոյանը խոսում է ապօրինի հարստացման դեմ պայքարելու օրինական եւ արդյունավետ մեխանիզմի, ապօրինի հարստացումը քերականացնելու մասին։ Ինչ է իրենից ներկայացնում ապօրինի ուրեմն հարստացումը եւ ինչու է դա անհրաժեշտ քերականացնել։ Ընդհանրապես, երբ որ պաշտոնատար անձը մեղադրվում է ապօրինի հարստացման մեջ, նա պետք է կարողանա դատարանում ապացուցի իր ամեղությունը կամ այլ կերպ ասած օրինականությունն այդ գույքի եւ դրամական միջոցների։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի միջազգային փորձագետ Քարլ Ուլբրիխտը նշում է, որ ՄԱԿ-ի կոռուպցիայի դեմ կոնվենցիայը, որին միացել է նաեւ Հայաստանը, հնարավորություն է տրվում քրեականացնել այդ ինստիտուտը։ Գալցեմ, որ հասնենք մի բան, եւ որ հասարակությունը հասկացել է, որ այո, շատ կարևոր է պայքարել ապրիլի հարստացման դեմ, եւ պետք է արդեն դուրս մտածել քրեականացման մասին։ Այս վերջի դեպքից հետո արդեն հասել պատասխանում, թե այո, հասկանալով, որ որոշ վտանգներ կան, ռիսկեր կան, այնուամենայնիվ միգուցե ավելի մեծ ռիսկ ենք հանդիպելու, եթե քայլ չավի, եթե չքրեականացվի ապրիլի հարստացումը։ Փորձագետը նշում է, որ Transparency International միջազգային հակակոռուպցիոն կազմակերպության տվյալների համաձայն Հայաստանում վերջին 10 տարիների ընթացքում կոռուպցիայի մակարդակը գրեթե նույնն է, դրական տեղաշարժեր գրեթե չկան եւ արդյունքներ ունենալու համար պետք է նոր մեխանիզմներ որդեգրել։ Նա խոսում է նաեւ ապօրինի հարստացման ռիսկերի մասին։ Եթե քրեականացնենք ապօրինի հարստացումը, ապա կարող է քաղաքական հետապնդումներ լինեն։ Իհարկե վիճակը սև սպիտակ չի, եթե դենց լինե, ապա ոչ մի պետություն չէ քրեականացնի։ Եվ, ասում եմ, կարսնից ավելի պետություն գտել են լուծումը և այնուամենայնիվ քրեականացրել են ապրիլի հարստացումը։ Այպես որ խնդիրը այն է, որ թե ինչպես ձևակերպել և ինչպես կազմակերպել ճիշտ ձևով, և դրա համար էլ այդ մոտեցում կա, որ այն ինստիտուտ, այն հասարակությունը, որ հետո պետք է սպավի այս հարցերով, պետք է լուրջ անկախություն ունենա, որպեսզի չլինեն քրեական հետապնդման դեպքերը։ Քաղհասարակության կազմակերպությունների հակակոռուպցիոն կոալիցիա և կառավարության հետ համագործակցության շրջանակներում Արդարադատության նախարարության կողմից ստեղծվել է այս հարցի վերաբերյալ աշխատանքային խումբ։ Խմբին ներկայացվել են ուսումնասիրություններ ինստիտուտի արդյունավետության, ինչպես և ռիսկերը բացառելու վերաբերյալ առաջարկություններ։ Ի տարբերություն շատ հանցագործությունների, որոնց դեպքում չի ենթադրվում, որ կոնկրետ հանցագործության առարկա հանդիսացող գույքը և դրամական միջոցները պետք է վերադարձվեն, ապօրինի հարստացման դեպքում պարտադիր կերպով պետք է վերադարձվի։ Այսինքն սա կանխարգելիչ մեծ նշանակություն պետք է ունենա կոռուպցիոն գործնությամբ զբաղվող պաշտոնատար անձանց համար, որովհետև պետք է հասկանան, որ այդ գումարները նրանք չեն վայելելու։ Նա նշում է նաև այս ինստիտուտի մեկ այլ կարևոր առանձնահատկության՝ ապօրինի ֆինանսական հոսքերը կանխելու մասին։ Յուրաքանչյուր գումար, որը արտասահմանյան տարբեր երկրներում, արտերկրներում ներդնեն ինչ-որ բիզնեսում,
բնականաբար պետք է ներկայացնեն ծագումնաբանությունը, ու եթե իմացվեց այնտեղ հայտնաբերվեց, որ սա ապօրինի հարստացման արդյունք է, բնականաբար համապատասխան իրավական ընթացակարգեր են հարուցվելու, տեղյակ են պահվելու Հայաստանի իրավապահ մարմիններին և համապատասխան իրավական գործընթաց է սկսվելու։ Այս առումով գտնում եմ, որ սա շատ լուրջ կառուցակարգ է, որը արգելելու է Հայաստանից կոռումպացված պաշտոնյաների, գումարների, կոռուպցիայի հետևանքով ուրեմն առաջացած գումարների արտահոսքը Հայաստանից դուրս։ Գործադիրում քննարկում են բարձրաստիճան պաշտոնատար անձանց վարչական պատասխանատվության ենթարկելու հանգամանքը։ Նախագիծը քննարկվել է կոռուպցիայի դեմ պայքարի խորհրդի նիստին, սակայն դեռ օրակարգ չի մտել։ Ինչ կտա այն և ինչ խնդիրներ շարունակում մնալ արդիական։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի ռեպորտաժում։ Վարչական պատասխանատվություն հայտարարել է օրենքով սահմանված ժամկետում չներկայացնելու, ներկայացման կարգը խախտելու, կեղծ կամ թերի հայտարարել ներկայացնելու համար։ Ինչքանով այս նորմը կաշխատի, եթե իհարկե գործադիրն օրենսդիրը կողմ լինեն մոտեցմանը։ Արդյոք բարձրաստիճան պաշտոնատար անձանց էթիկայի հանձնաժողովի լիազորությունները կընդլայնվեն։ Այս պարագայում այն սխեման, որը գործում է հանձնաժողովի համար, և այն իրավասությունը, որը հանձնաժողովը ունի ստուգելու համար, ելի շատ փոքր հնարավորություն են ձեռնելու, այսինքն սխալ տեղեկատվություն օրինակ հնարավոր է բացահայտվի ընդամենը նույն տեղեկագրում տարբեր բաժիններում ներկայացվածի հանրագումարի արդյունքում, բայց օրինակ եթե անձ ունենա գույք, որը չհայտարարագրի, այս պարագայում միևնույն է հանձնաժողովը դրա բացահայտմանը հասնելու հնարավորություն ելի չի ունենալու։ Հետևաբար նման դեպքերում ևս պատասխանատվություն կիրառել է, նորից բացառվելու է։ Այսպիսով նախագիծը լծակ է հանձնաժողովի ձեռքին, որպեսզի ապահովի տեղեկատվության ճիշտ և ամբողջական ներկայացումը, իսկ ոչ լիարժեք ներկայացնելու և թաքցնելու դեպքում, ըստ մասնագետի, հանձնաժողովը վերահսկելու լիազորություններ չի ունենում։ Իսկ ինչպես անել բարձրաստիճան պաշտոնատար անձանց հայտարարելն առավել իրատեսական դարձնելու համար։ Հայկուհի Հարությունյանի խոսքերով սա պետք է ապահովի հանձնաժողովի և իրավապահ մարմինների աշխատանքների համատեղելությամբ։ Եթե հանձնաժողովը հրապարակել է տեղեկատվություն, որտեղ ակնհայտորեն կոնկրետ պաշտոնյայի աշխատավարձի կամ տարեկան եկամտի, օրինական եկամտի որևոր տեսանելի է, և փաստացի հայտարարագրվածի միջև կայական տարբերություն, այդ տարբերության աղբյուրների բացահայտմանը, դրանց համար համապատասխան քայլեր ձեռնարկելու համար արդեն ոչ միայն հանձնաժողովը, այլ նաև մնացած մարմինները պետք է գործի դնեն իրենց լիազորությունները, կամ եթե չկան այդպիսի լիազորություններ, ուրեմն նրանց համար ևս պետք է սահմանվեն։ Օրինակ, չգիտեմ, հա, եթե հանձնաժողովը հիմա բանկերին հարցում անի, խնդրի տրամադրել կոնկրետ յուրաքանչյուր պաշտոնյայի վերաբերյալ անձնական հաշիվների շրջանառության վերաբերյալ տեղեկատվություն, բանկը դա նրան չի տրամադրել միանշանակ։ Հիմա, այսինքն, պետք է նաև ծավալը լծակների առումով մեծացնել։ Transparency International հակակոռուպցիոն կենտրոնի գործադիր տնօրեն Վարժան Հոկտանյանը նշում է, որ ներկայումս կառավարությունը փորձում է էթիկայի հանձնաժողովին օժտել առավել մեծ կարողություններով, ինչպես նաև համապատասխան իրավական բազան դրան հարմարեցնել։ Այստեղ իհարկե շատ հետաքրքիր կլինի իսկապես տեսնել դրանից հետո ինչ կասեն, երբ որ չեն անում, որտեղ հիմա նրանք բերում են և օրենքի թերությունները, և ռեսուրսների բացակայությունը, որը, այսպես ասենք, նույնպես եմ ասում, ելնելով անմեղության կանխավարկածից, չէի ուզենա ասել, որ այդպես չի, կապրենք կտեսնենք, երբ որ այդ ամենը նրանք ունենան, ինչպես կվարվեն այդ դեպքում։ ԱՄՆ պետ դեպարտամենտը Հայաստանի մասին իր վերջին ձեկույցում արձանագրել է, որ մի քանի դատավորներ, ինչպես նաև գլխավոր դատախազը և այլ պաշտոնյաներ հայտարարել են մի քանի հազար դոլարի նվերներ որպես իրենց եկամուտ, սակայն որևէ պետական կառույց չի հետաքննել, թե որտեղից են այդ նվերները։ Ինչու են իրավապահ մարմինները անտարբեր։ Նորից իհարկե կարելի ասել, որ չկա բավարար բազա։ Այս դեպքում կասեր, քանի որ չկա ապօրինի հարստացման այդ ինստիտուտը, դա չի քրեականացվել։ Այո, եթե լիներ, նրանց արդարացման հիմքերը ավելի ճիշտ կնեին, որ չեն կանում, բայց արդյոք նրանք այդ դեպքում կանեին։ Այս հարցով պարոն Հոկտանյանը վերադառնում է առաջնային խնդրին՝ քաղաքական կամքի առկայությանը, իսկ դրսևորումները միջազգային հարթակում շատ են։ Նա բերեց Պակիստանի օրինակը, որտեղ գերագույն դատարանի դատավորներն արգելել են գործող նախագահին հերթական անգամ վերընտրվել, պնդելով, որ դա հակասում է սահմանադրությանը։ Ահա
այն ճանաչացրել էր իրավական շփաթը ձեզ համար։ Իրացրեք, իրազեք լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շփաթ։